Arok çirek. Ատոյան փողոց է խնդրում եմ։ Գարեգին հորեղբորտուն։ Քեզ մոտ է ուզում գալ։ Ես ինչ անեմ, չգիտեմ, ոնց հարվեմ այդ երեխու հետ։ Պապանին շատ ակտիվ է։ Որորի այդ տեղերի ազդեցությունից դուրս է գալիս։ Ես դուք խոսել եք, ինչն է իրան ամենաշատը հետաքրքրում։ Հոր սպանությունը։ Այն ժամանակ դու ամեն ինչ խոստանում էիր միայն թե ինքը փոխվի, փոխվելա, հիմա ինչ։ Ինչ որ չհաստատված սպանություն ես մեջտեղ բերում ու ուզում ես խանգարել քո երեխայի երջանկությանը։ Այսքան տարի է խնդրում եմ, աղաչում եմ, որ ինձ հնարավորություն տաս մորս հետ խոսել։ Չէր համաձայնվում։ Այդ ի՞նչ եղավ, որ տենց միանգամից որոշեցիր ու թողեցիր։ Օգնի, որ դուրս գա այս վիճակից, որ հաղթահարի ես ամեն ինչը։ Ինչ այս ամեն ինչը նշանակում։ Շանակում է, որ մայրդ գալիս է։ Մարի, Մարի, տուն արի, Մարի ջան։ Չէ, Սեդա։ Աղջիկ ջան, տուն արի, խնդրում եմ։ Չէ, Սեդ, չեմ գալու։ Տղա ջան, խնդրում եմ, դու մտածի, թե ինչ եք անում։ Ախր մեղք եք երկուստ էլ։ Մար, Մար, ինձ կլսես։ Արամ, չէ, չեմ գնալու։ Եթե սիրում ես, մտածի, ախր գիտես թե ինչ բերեց իր գլխին։ Մար, խնդրում եմ, գնա տուն, հա։ Արամ, չէ, չեմ ուզում գնամ, ուզում եմ քո հետ մնամ։ Սխալ արեցի, պիտի չգայի։ Չէ, ճիշտ ես արել, որ եկել ես, ես շատ ուրախ եմ, որ եկել ես, ես շատ եմ կարոտ։ Մար, Մար, ես էլ քեզ եմ կարոտ, բայց խնդրում եմ, գնա տուն, ես հետո կգամ, կնստենք հանգիստ խոսենք, հա։ Խափում ես, չես գա։ Մար, կգամ, խոսք եմ տալիս, Մար։ Ախր Մարի ջան, խոսքա տալիս տղան, արի գնա, կմրցես բալես։ Արի բանաս։ Գնա, գնա տուն, հիմա գնում ես տուն, կգամ, անպայման կխոսենք։ Արամ, ոտացի, որ կգաս։ Կգամ, խոսք եմ տալիս։ Երբ կգաս։ Վաղը չեմ, այսօրը կգամ։ Իսկ վաղը, վաղը չես կարա։ Գնա։ Բայց վաղը չեմ, այսօրը կգաս։ Անպայման խոսք եմ տալիս, գնա տուն, գնա։ Որ ասեց կգա բալաս, կգա, կգա, արի, կմրսես, արի բալաս, արի։ Անին պիտի զանգի, ուզում եմ հետը հանդիպեմ, լուրջ խոսեմ ու բերեմ մերտում ծանոթացնեմ ձեր հետ։ Ավելի ճիշտ դուք արդեն ծանոթ եք, մենում է պապան։ Արին, ինչ կարծիք ես, պապան ոնց կընդունի։ Չգիտեմ։ Ոնց ուզում ա ընդունի իրա գործը։ Կընդունի, լավ, չի ընդունի, կգնամ առանձին կապրեմ, որովհետև առանց Անի ինձ արդեն չեմ պատկերացնում։ Միք, բայց շատ չես շտապում։ Ասում ես, որ այդ ընտանիքում ինչ-որ խնդիր կա, չես ուզում հասկանաս ինչ խնդիր ա, ոնց։ Իմ համար մեկ ա, ինչ ուզում ա լինի։ Իմ համար կարևոր ա Անին ա ու ինքը պիտի իմ կողքին լինի։ Thank you.
Գնացի բարի գիշեր։ Լույս բարի։ Բարերով անհնար է նկարագրել։ Երկու անպաշտպան երեխաների նման իրար կպելու փող չէին գալիս։ Լավ, բա վերջը ո՞նց համոզեցիր բերեցիր տուն։ Ապրի Արամը։ Ինքը համոզեց Մարիին, որ տուն գա։ Խոստացավ, որ վաղը չէ մյուս օր մեզ մոտ կգա։ Կգա։ Մեր տուն։ Հա, թե չէ Մարին համոզվողը չէր։ Առանց դրա հնարավոր չէր, որ ինքը տուն գար։ Գարեգին, ինձ թվում է Նատալիի գալը չի օգնելու։ Մարին Արամից բացի ուրիշ ոչ ոքի մասին չի կարող մտածել։ Իսկ ես մի փոքր հույս ունեի։ Ինձ թվում է ավելի լավ է ճշմարտությունը ասեք։ Հավատացեք ինձ, վաղը ինքը հանգիստ է լինելու։ Մյուս օրը ինքը առավոտվանից կսկսի ամեն վարկյան մտածել, գալու է թե չի գալու, բայց եթե չգա, կամ եթե գա, ինչ ենք անելու։ Գարեգին, խնդրում եմ, շատ եմ խնդրում, ամենաճիշտը գաղտնիքը բացելն է։ Արամ, ես ամեն ինչ հասկանում եմ, բայց մայրը տախր։ Արամ։ Արամ, լսում ես։ Լսում ես, թե մտքերը ուրիշ տեղ ես։ Ես ամեն ինչ լսում եմ։ Ավելի լավ։ Այդ դեպքում գնա խոսամ մամայիդ հետ, համոզի, որ դա այդպես չի։ Ես իմ այի վիճակի չեմ ամայն ինչ-որ բան համոզել։ Այն դեպքում, որ ես ինքը չեմ հասկանում, թե ինչ է կատարվում ինձ հետ։ Գնացել էի Մարիի պատուանի տակ պտտվում էի։ Ձայն լսեցի։ Վերև նայեցի, տեսնեմ Մարինը։ Ուզում էի փախչել, բայց ոտքերս կպել էին գետնին։ Հան ամեն ինչ կտայի, որ ես ամեն ինչի չլիներ։ Չես պատկերացնում ներսս ինչ է կատարվում։ Ուզում էի գնալ, հեռանալ, բայց մաման, դե գոնե այստեղ նույն քաղաքում ենք ապրում։ Դու զգում ես աբսուրդը։ Միակ տարբերակ ես ամեն ինչի մեջ, որ խուսափ ենք հանդիպումից, այդ բոլորս ենք հասկանում, բայց խոստացա, որ վաղը չէ մյուս օրը կհանդիպենք, այդ միակ տարբերակն էր իրենից օգնելու, բայց ամենասարսափելին, որ ես անհամբեր սպասում եմ այդ վաղը չէ մյուս օրվան։ Լավ, գնամ մի քիչ ցնցողի տակ կանգնեմ ու գան պարկեմ։ Բա մամա, Արամ, պատկերացնում եմ ինչ սարսափելի վիճակում ես, ուղղակի մամատ էլ ընտեղ, գիտեմ, որ սպասում է ախր։ Չէ, Ան, ուր չունեմ։ Ուվատնեն է, որ բողոքի ալիքա բարձանում հորոս ու մորոս դեմ։ Արամն եկել է։ Որ եկել է, ինչ։ Ես երեսը տեսել եմ։ Առաջ գալիս էր, մտնում էր տուն, մոտենում էր, գրկում էր, համբուրում էր։ Ես վախենում եմ, Լևոն։
Ես իմ երեխուն կորցնում եմ։ Ինքը ինձ սկսել է ատել։ Ես դա զգում եմ։ Չես բարդացնում։ Ինչ-որ անհետ բաներ ես ասում։ Ես խոսել եմ հետը։ Ասեց, որ իր ինքն էլ փորձում է հասկանալ, համակերպել։ Ժամանակ է պետք, Սաթեն։ Հեքիաթներ են դրանք, հեքիաթներ են դրանք, որ մարդն է կարողացել այսքան ժամանակ սիրող սրտի կրակը մարի, որ արամ անի, որ մարդն է արել։ Չէ, ես հասկանում եմ, որ այլ ընտրանք չկա, ես պատկերացնում եմ, բայց ես զգում եմ, որ ես իմ երեխուն կորցնում եմ։ Ավելին ասեմ, ես պատկերացնում եմ, որ ինքը կարող է թողնի ու գնա։ Խնդրում եմ, Լևոն, կանգնացրու իրան։ Մի բան արա, կանգնացրու, խնդրում եմ, որովհետև անհնարին կլինի ինձ համար ապրելը։ Ձեզ շատ եմ չարչորում։ Բաց արձակ, ես հաճիքով եմ անում, Դավիթ ջան։ Հաստատ։ Հաստատ։ Մամա այդ բախտը բերել է, լավ տղա ունի։ Դե, մամա շատ լավ մարդ է, ես ուրիշ տեսակի չէի կարող լինի։ Պապաս էլ, մաման ասում է, որ ինքը շատ լավ մարդ է։ Արամն ասեց, որ միասին չեք։ Դե ես իհարկե չգիտեմ պապաս ով է, ու ինքը կարող է չգիտի, որ ես կամ։ Բայց դե մամաս խոստացել է, երբ որ ժամանակը գա, ինքը կծանոթացնի։ Ես գիտեի հիմա, որ ես իրան գնամ, գտնեմ, գա, վիրահատության ժամանակ մամայի կողքը լինի։ Բայց դե մաման չուզեց։ Անի, ժողով տեղյակ եք, որ ձեզ դարպասը ու տանդուրը բաց են։ Միկայի ձեննը։ Գալիս ենք, Միկայել ջան։ Բարև ձեզ։ Բարև Միկայել ջան։ Հա, ոնց ես։ Լավ, դու։ Լավ։ Դուք տեղյակ եք, որ դռները բաց են։ Չէ, ամենավերջինը Անին դուրս եկավ ու չգիտե, որ բաց է թողել։ Դուրս եկավ, իսկ ո՞ր։ Դե իր գործերով, ինչ-որ արխիվներ է ուսումնասիրում։ Պայմանավորվել եք։ Դե ես պիտի գայ այստեղ, զանգեի, դուրս գար։ Զանգեցի, հեռախոսը անջատած էր, ես էլ մտածեցի երևի։ Միքայել ջան, ըստ երևույթին զանգեր շտապ կանչել են, էլ չի սպասել քեզ։ Երևի։ Դե լավ, որ գա։ Ոչինչ։ Լավ, ես գնամ, լավ մնացեք, տեսություն։ Հաջողություն։ Գներեք։
Անչափ շնորհակալ եմ, որ եկաք։ Գիտեմ հիմա ինչ զբաղված եք եւ ինչ վիճակում եք, բայց ստիպված էի։ Պարզվեց, որ դուք եւ իմ ամուսինը գործընկերներ եք։ Եվ հետո Միքայելն էլ ձեզ ճանաչում է։ Ու ձեր աղջիկը եւ ձեր եղբոր տղան մի խոսքով։ Բայց դուք ինչ կապ ունեք Մարիի ու Արամի հետ։ Ես Մարիի ու Արամի հետ կապ չունեմ։ Ես կապ ունեմ Միքայելի եւ Անիի հետ։ Միքայելը իմ ամուսնու որդին է։ Իսկ Անին ձեր եղբոր աղջիկը։ Հա, ու ինչ։ Էն որ Միքայելը սիրում Անիին։ Կարծում եմ Անին էլ ուղակի դեռ ընդհանուր լեզու չեն գտնում։ Հա, ինձ մոտ էլ են եղել։ Անկեղծ ասած, ես հիմա այն վիճակում եմ, որ կարող եմ նայել ու ոչինչ չնկատել։ Հիմա ուշքու միտքս միայն Մարինա։ Հասկանում եմ։ Այնուամենայնիվ չհասկացա, թե որն է խնդիրը։ Ես լսել եմ, այո, լսել եմ, ուղղակի հիմա չեմ կարող անուն ասել, որ իմ ամուսնու հորը սպանել է ձեր եղբայր Մանվելը։ Ինչ? Չգիտեիք, առաջին անգամ եք լսում։ Անկեղծ ասած, այդ ամեն ինչից ավելի տեղեկություն ունի Լևոնը, ես մի տեսակ հեռու եմ եղել։ Միքայելը լուրջ մտադրություններ ունի Անիի հետ կապված։ Եվ պատկերացնում եք, որ նրանք ամուսնանան, ընտանիք կազմեն և հանկարծ այս ամենը հանկարծ պարզվի։ Լավ, պարզը։ Դուք հիմա դա ասում եք, որ ես ճշտեմ այդ ինֆորմացիան, ճիշտ է, թե չէ։ Պաստորեն ամեն ինչ պատմել, ահա։ Հա, նա ջան, բայց մի հուզվեք, ինչու եք արտասվում։ Դավիթը այնքան զուսպ երեխա է, ու միշտ այդպեսին եղել։ Ինչքան մոտ ու հարազատ ընդունում ձեր ընտանիքը, որ ձեզ եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ, որ երեխուս մորպես եք պահում։ Խնդրում եմ, Աննա, խնդրում եմ, մի հուզվեք, ձեզ հուզվել չի կարելի։ Հավատացեք, սա ուրախության արդյունքներ են։ Հավատում եմ, հավատում եմ, բայց էլի ու էլի խնդրում եմ, ձեզ հուզվել իսկապես չի կարելի, հանգստացեք։ Բժիշկը ինձ զգուշացրել է, նաև գիտեք, որ շուտով վիրահատությունն է։ Դրա համար եմ շնորհակալ և ձեր ամուսնուն և Միքայելին։ Վերջ, հանգիստ, խնդրում եմ, թե չէ բժիշկը ինձ դուրս կհրավիրի։ Վերջ։ Մի խոսքով, հիմա ասա ես ինչու ասեցի, եթե իհարկե ուզում եք, որ Դավիթի հայրը ձեր կողքին լինի, ասեք ես կփորձեմ գտնել բերել իրեն։ Դավիթն ասել է, որ դուք միշտ միայն լավն եք պատմել իր մասին, որ ինքը շատ լավ անձնավորություն է։ Չգիտեմ ինչի, բայց մտածում եմ, որ կուզեք, որ այստեղ լինի։ Եթե անկեղծ կուզեի, ուղղակի ինքը ընտանիք ունի ու չգիտի, որ մենք որդի ունենք։ Երբ հասկացա, որ հղեմ, փախա։ Աննա, իրա մոտ էիք աշխատում։ Հա, բայց շատ կարճ ժամանակ էր, մենք սիրում էինք իսկապես։ Ամեն ինչ ինքան անսպասելի ստացվեց, հետո ես շատ արագ հղիացա։ Ես հիմա էլ եմ իրան սիրում ու շնորհակալ եմ Դավիթիս համար։
Հասկանում եմ։ Ես իհարկե կուզեի, որ կողքից լիներ, բայց ես չեմ ուզում, որ ինքը ընտանիքում խնդիրներ ունենա։ Դրա համար խնդրում եմ ձեզ իրան գտնել միայն մի դեպքում, եթե հանկարծ ինձ հետ ինչ-որ բան լինի։ Աննա, ես նամակ եմ թողել բուժ քրոջ մոտ, անունը Նազիկա։ Ես կխնդրեմ, որ այդ նամակը ձեզ փոխանցի, թող ձեզ մոտ մնա։ Եթե հանկարծ ինձ հետ ինչ-որ բան լինի, խնդրում եմ Դավիթիս հորը հանձնեք։ Սաթին ջան, էլ չենք խոսում այդ մասին։ Պայմանավորվեցինք։ Կներեք, որ այսքան անհանգստություն եմ ձեզ պատճառում։ Ուղղակի դուք եք մայր, դուք կհասկանաք ինձ։ Լավ, իսկ ես արխիվը քանի՞ սինա փակվում։ Հա, շատ լավ է, հասցրեցի։ Երկու րոպե կա, ուրեմն ուր որա դուրս կգան, ինձ դեռ կգտնեմ։ Չէ, դեռ պետք չի, որ պետք եղավ, ես քեզ կասեմ։ Որեղ պայր, խնդրում եմ մի բարդացրու։ Ընդհանրապես հարցնում եմ, ճիշտ ես տվել Դանիել պապի տվյալները։ Մանթաշյան Դանիել Հովանեսի 1884 թվականին ծնված։ Հա, լավ, պայմանավորվեցիք, առայժմ։ Լավ, որեղ պայր, հասկացա, կգամ տուն կխոսենք։ Ինձ թվում էր դեռահասական տարիքից դուրս ենք եկել։ Ո՞ւմ ասեն է խոսքը։ Այն մարդով ժամադրում է, բայց չի հայտնվում։ Ես կարծում եմ, որ բացատրություն տալու ընդհանրապես պատճառ չունեմ, բայց որ շատ չնեղմես, կասեմ։ Զանգեցին, խնդրեցին, որ շտապ գամ այստեղ։ Իսկ չէիր կարող գոնը զանգել զգուշացնել։ Այդ պահին պետք էր արագ դուրս գալ, իսկ հետո մոռացա։ Հեռախոսը տանջատված էր։ Ճիշտ է, մինչև այդ SMS-ները եմ ուղարկել, լավ, այդ SMS-ներին չես պատասխանել, չես պատասխանել։ Բայց երբ որ երկու րոպե առաջ հեռախոսդ միացրեցիր, ասես ծնգոց չէ կա, ուտեղ գրած չէր, որ այսինչ բաժանորդը զանգահարել է ձեզ։ Այդ ժամանակ զանգեիր։ Ես ինչ-որ պարտավորվածություններ ունեմ, որոնց ես տեղյակ չա։ Հոգեբուժարանից հանելու համար արդեն շնորհակալություն հայտնել եմ։ Ուրիշ։ Հասցրեցի զանգեմ։ Որ ախպորս կարևոր բան ունեի հարցնելու։ Դրա համար առաջինը իրան զանգեցի, վայ։ Մեքենաս մի քիչ հեռու եմ կանգնացրել։ Հիմա դու մինչև հանգիստ գլորվելով իջնես ներքև, ես արագ կգնամ մեքենան կմոտեցնեմ մուտքին։ Ու հետո առաջարկում եմ գնանք այս սրճարան, թխվածքի նոր բարձր են ստացել, գնանք խժռենք իրար հետ։ Երկու րոպեից մուտքի մոտ։ Հասկացես ինչ արում։ Դիտման պան ու չեմ հասկանում։ Մարին անգլերեն է խոսում բժշկի հետ։ Հա։ Դե ասո խելացի աղջիկա։ Բա դու ինչ գիտեիր հիմա, ա։ Thank you, doctor. Yes, I can. Goodbye.
մաման չի գալու։ Փառքդ շատ Տեր Աստված։ Բժիշկը ասաց, որ խոսել է մորս հետ ու մայրս է որոշել, որ չի ուզում գա։ Բա վերջը։ Ասաց, որ ուզում է հորս հետ խոսա։ Պարզ է, բուժումն անվճար չի։ Ուզում է հասկանա հայրս վճարելու է գումարը։ Լավ է էլի։ Խեղճ Գարեգին։ Կրակ նա անգել այդ կնոջ ձեռքը։ Սեդա, մորս մասին ես խոսում։ Էն էլ հերը տա։ Ով ամբողջ կյանքում եւ հայր ա եղել եւ մայր։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ինչ արել պապան, որ մաման չի ուզում հետ գա։ Այդ մեկը չանցավ։ Ինչա արել պապան։ Ցեղից հանելը, վերելա սեղանի վերին գլուխն ա նստացրել։ Սեդա։ Հա։ Ես սեդան եմ։ Իսկ ինքը սիմուլանտ ա, սիմուլանտ։ Որ եկավ, փաթաթվեց Գարեգինի գլխին, հետո իր երեխային թողեց, գնաց Փարիզները իր հաճույքները վայելելու։ Սեդա, ինչ ես խոսում։ Էն, ինչ որ կա։ Ախր, շատ դառը բան է այս ճշմարտությունը։ Չի կարելի այդպես մի անգամից ասել։ Սեդա, սեդ ու սպասի։ Սեդա, սպասի։ Վայ Մարի ջան, հո դու երեխա չես։ Մինչև չպատմես, չեմ թողնելու ներս մտնես։ Ինչ պատմելու էր, ասեցի։ Մնացածը գնա հորդ հարցրու։ Դու անընդհատ նույն բաներն ես ասում։ Ես ուզում եմ իմանամ, ինչ նկատի ունեի ասելով, որ փաթաթվել է հորս վզին։ Էն ինչ ասեցի։ Ինքը մամատ հորը չէր սիրում։ Ուղղակի ուզում էր, որ մեկը լինի իր մասին հոգ տանի, իսկ ինքը չէ, ինքը անի այն, ինչ ուզում ա։ Չէր սիրում։ Չէ, ես այդտեղ սեր չտեսա։ Բա պապան, պապան սիրում էր իրան, կամ չէր նկատում, որ մաման իրան չի սիրում։ Նկատում էր, հոգուր չէր։ Ուղղակի մեղքի եկավ, խղճալուց ամուսնացավ հետը։ Չեմ հասկանում, այսինքն խղճալով, բայց պապան ինչի պետք է խղճալով ամուսնանար մամայի հետ։ Ինչի։ Ուղղակի այդ ժամանակ մայրդ… Սետա! Ես անհանգստանում եմ ուշը արդեն։ Ցերեկն եմ խոսել հետը, զանգեց, Դանիել պապից էր հարցնում։ Գիտեիր։ Գուրգինը ասաց։ Ինչ ասաց։ Ասաց, որ խոսես հետը, հետ քաշվի։ Դե, գուցե դու խոսես, ես կխոսեմ իհարկե, բայց… Պապ ջան, ոնց ասեմ, որ ճիշտ հասկանաս։ Հա, ես կասեմ, կզգուշացնեմ, բայց…
Aram canım. Ղաջան ժամանակա պետք։ Հա։ Ինչի՞ դու միտեղ չգնացիր, ժամանակ չանցկացրեցիր, որ մոռանայիր մամային ու չամուսնանայիր հետը։ Դու արդեն չափը տանցնում ես։ Կներես, պապ ջան։ Կներես, որ հույսերդ չեմ արդարացնում։ Սպասի։ Ուր ես գնում։ Գնում եմ քնելու, վաղը կարևոր գործ ունեմ։ Ինչ գործ։ Մարին պիտի տեսնեմ։ Մարին ինչի պիտի տեսնես։ Պապ ջան, բարի գիշեր։ Իմանամ ես ինչ մանկապարտ ես ա։ Միկա, ինչ ես անում էստեղ։ Հարցիս պատասխանին եմ սպասում։ Խնդրում եմ, էլի արեք գնա։ Միչև հարցիս պատասխանին չստանամ, ոչ մի տեղ էլ չեմ գնալու, ու մինչև լուրջ չխոսենք։ Խոսք եմ տալիս, լուրջ կխոսենք, բայց հետո։ Խնդրում եմ, հիմա գնա։ Ինձ մի հատ դարը սուրճ էլի։ Հետո երբ։ Այն ժամանակ, երբ հորեղբորը դարպասների դիմացի կանգնած արձանը դառնամ։ Միկա։ Ինչ։ Պայմանավորվում են, գալիս եմ, նստում ես ուրիշ մեքենա, փախնում ես։ Միկա, խնդրում եմ, էլի հիմա գնա, ասացի հետո կխոսենք, ամեն ինչ կբացատրեմ, հիմա գնա, շուտ փչացնելու ես ամեն ինչ։ Չհասկացա, ժամադրել եմ քեզ։ Միկա, գնա, էլի խնդրում եմ, գնա։ Ուզացի թասար, գոհես, բարի գիշեր։ Ման, սպասի։ Ես մարդը ոսկի, ասետա ոսկի, այ, բախտ բաժանողի տերը թաղեմ, բամիքի ջայել չլինեի։ Ինչ, քո աչքն է լավ վրա։ Հավաքի քեզ։ Լավ, լավ, արդեն երազել էլ չի կարելի։ Սեդա։ Այո։ Այո, այո։ Ես ներողություն եմ խնդրում ձայնս բարձրացնելու համար, Սեդա, բայց խնդրում եմ հաջորդ անգամ Մարիի ներկայությամբ Նատալիի մասին ոչ մի վատ բան չխոսես։ Դե ես… Ես եմ հիմա խոսում։ Դու դրանով լավություն չես անում, դու կոտրում ես աղջկաս ողնաշարը, հասկացար։ Ուզեք չուզեք դա լինելու է, հենց որ գաղտնիկը բացեք, Մարին հասկանալու է ով ա եղել իր մայրը։ Ես համաձայն չեմ, ու ընդհանրապես դա ոչ մի կապ չունի։ Ոնց թե չունի, ախր Նատալին… Նատալին սիրել ա, Սեդա, սիրել ա, ուրեմն նրան ներվում ա ամեն ինչ։ Հա որ։ Հա։ Իսկ ձեզ, ձեր մեծ սերը, ինչի չի ներվում։ Այ քեզ բան, դա արդեն իր գործն է, դու ընդհանրապես բարի գիշեր։ Լույս բարի, չնայած չգիտեմ սրա բարին որն է։ Վաղը Արամը գալու է, Մարին իրան անհամբեր սպասում է։ Ոսկի, բրիլյանտա, բրիլյանտ, ոխ։ Ման, սպասի, անի սպասի, չես լսում։ Չէ, չեմ լսում ու չեմ էլ ուզում լսել։ Կբացատրես, հասկանամ ինչա կատարվում։ Որ չխանգարեիր, կհասկանա ինչա կատարվում ու կարող ա քեզ էլ ասեի։ Ինչ խանգարեի։ Հանդիպմանը։ Ում հետ։ Քեզ ինչ, Միկա։
ինձ այն, որ քո համար անհանգստանում եմ, Անի։ Հերիկա, անհանգստանաս ինձ համար։ Ես կարող եմ ինքս ինձ պաշտպանել։ Լուրջ։ Բա որ կլուբի դեմը գցեցին ավտոն տարան, ինչի՞ չպաշտպանվեցիր։ Որովհետև այն ժամանակ անպատրաստ էի։ Մտքովս չէր անցնի, որ նման բան կարող է լինել։ Հիմա պատրաստ ես։ Արի։ Թող, մի կա։ Արի, նստի մեքենան, քեզ կտանեմ ձերոնց, տուն ու ճանապարհին եք բացատրես ինչ ա կատարվում։ Թող ձեռքս։ Մարին քնեց։ Ես առաջուտ եմ տնից դուրս գալու։ Մարին արթնանա, եթե այդ թեմայով խոսի, կհամաձայնես, չէ՞ հակաճառես։ Բա որ ուզենա դուրս գալ։ Չի ուզենա։ Արամը վաղ գալու է, չէ՞։ Հա։ Դե կհիշեցնես, որ Արամը գալու է ու դուրս չի գա։ Լավ, միայն Նատալի էլի։ Լավ, բժշկին զանգել եք, ինքը ուզում է ձեզ հետ խոսել։ Հա, Մարին ասեց, խոսել եմ հետը, թող մնա իր կլինիկային որքան որ կցանկանա, ես կվճարեմ։ Շնորհակալ եմ, որ ինձ տուն վերեցիր, բայց խնդրում եմ, մնացած գործերիս հետ… Անի, չեմ կարում հասկանամ, ինչ եմ արել քեզ, որ մինչև հիմա քեզ սենց ես պահում։ Կարող է քեզ տվում 18 տարեկան երեխայում։ Չես հասկանում, որ վտանգավոր է այս ամեն ինչը։ Խոսացինք, չէ՞, բայց դու էլի քոնն ես առաջ տանում։ Չես հասկանում, որ ամեն անգամ քեզ չեն փախցնելու պահին նենցտեղ, որ կարողանան քեզ գտնենք։ Ամեն ինչ կարա ավելի տխուրը լինի։ Էլ չեմ ասում, որ մոռացել ես ինչեր էին ներարկում քեզ։ Կիսվի հասկանանք, ոնց կարանք քեզ օգնենք, ոնց պաշտպանենք։ Լավ, ես կխոսեմ Արամի հետ։ Գներս, բայց հիմա Արամի վիճակի չի քո համար ինչ-որ բան անելու։ Հորեղբայրս… Հորեղբայրը, եթե կարողանար, այն ժամանակ կաներ, Անի։ Ինչ ես ուզում ասել նրանով։ Այն, որ ինքը տնից դուրս չի եկել, ինչ արել, իր ընկերն է արել։ Իսկ այդ նշանակում է, որ երևի իր գլխին էլ է ինչ-որ վտանգ կախված եղել։ Քո ասելով ստացվում է, որ մենակ դու կարող ես, հա, օգնել։ Եթե չխանգարես… Դու հիմա կարաս նորից ասես, որ մենք ընդամենը մի օր ենք հանդիպել, այդ մի օրվա ընթացքում բլա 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 բլա։ Բայց ես մի բան լավ գիտեմ, որ այդ մի օր ինձ լրիվ հերիք է։ Հերիք է եղել, որ հասկանամ, թե ինչ թանկ մարդ ես իմ համար։ Ու պարզ երևում է, որ դու էլ անտարբեր չես։ Քանի անգամ կրկնեմ, որ չկա նման բան։ Լավ, չկա։ Թող օգնեմ, ես ամեն ինչը կբացահայտվի, հետո կհասկանանք ինչ ենք անում։ Հիմա ոնց ենք անում։ Ոնց որ միշտ, դու քո համար ես իմ։ Միկա, չգաս հետ էլությանց։ Ան մի ռոպե սպասի։ Բայց չգաս։ Դու ու Մարին քույր ու եղբայր չեք։ Եթե ես որդի գրված չեմ, այդ նշանակում է, որ իմ պապան դու չես։ Դու գիտես, որ ես առանց մամայի չեմ կարող, բայց առանց Մարիի էլ չեմ կարող։ Իմ մտադրությունները շատ լուրջ են, այ թե ինչ ես դու քեզ այսքան լուրջ բան չեմ հասկանում։ Ինչ ժամանակ է պետք։ Մամուլը ոնց կարար կապ ունենար Սերգեյի օր մահվան հետ, երբ որ իմ համակարգից դուրս գալուց իր հայրը դեռ ողջ էր։ Կա գոյություն ունի նման թույն, որ դանդաղ հասպանում մարդու։ Մամ, քեզ մոտ Աննայից նամակ կա։ <_
ուստի պեղ ուստի պեղ